որ դու խոհանդակային քննարկման չեք մասնակցել, բայց ես հիշում եմ, որ քննարկման երկրորդ կամ երրորդ օրն է, երբ ձեր խմբակցությունից Նիկոլ Փաշինյանը կոնկրետ հիմնական զեկուցողին հարցադրումներ էր անում այն մասով, որ բովանդակության մեջ դրույթներում չի գտել կոռուպցիայի դեմ պայքարի կոնկրետ դրույթ։ Դուք չեք կարծում, որ սա հենց բովանդակությանը ծանոթ լինելու և կոնկրետ որևէ դրույթի, դուք ասեք դրույթների չեն կանդրադարձել, բովանդակությունը դրույթները չեն։ Շատ լավ հարցրեցիք, բայց ես կարծում եմ, որ իրականում ես այդ երևույթը բացատրեցի, այսինքն խմբակցությունը որոշում ունի բովանդակային քննարկումների մեջ չմտնել և հիմնադրույթները այդ բերված նախագծի կամ նրանց բովանդակությունը օգտագործել միայն Սերժ Սարգսյանի իշխանության վերարտադրման թեզը հիմնավորելու նպատակով։ Սա բովանդակային քննարկում չէ, բայց եթե առանձին անդամներ մեր խմբակցության մեր որոշմանը չեն հետևում, ես ինչպես նույնպես շատ հստակ և մանրամասնորեն բացատրեցի, դա նույնպես մտնում է մեր խմբակցության ժողովրդավարական սկզբունքների մեջ, այսինքն մենք որոշում ընդունում ենք, բայց նորից եմ ասում, դեպուտատները ունեն առաջնային մանդատ, նրանք կարող են մեծամասնության որոշմանը չընդունել։ Այսինքն քանի այդպիսի պատգամավոր ունեք, որ մեծամասնության որոշմանը չեն ընդունում։ Դա կախված է կոնկրետ որոշումից, եղել են որոշումներ, որոնք նույն դիրքորոշման են եղել։ Հրապարակ կոնկրետ որոշումից է կախված։ Ես չեմ լսում ձեզ, կարող եք ավելի բարձր խոսել։ Արդեն քննարկել եք, դուք հայտարարեցիք, որ դեմ եք քվեարկելու փոփոխությունների նախագծին, բայց կա արդեն խմբակցության տեսակետ, այսինքն առանձին պատգամավորների, թե քվեարկության ժամանակ ինչպես են քվեարկելու, այդ հարցը քննարկվել է խմբակցությունում, թե խմբակցությունը միանշանակ որոշում ունի, որ մերժում է այս սահմանական գործընթացը, չասեմ, Սերժ Սարգսյանի իշխանությունը հավերժացնելու փորձը։ Բնականաբար մեր խմբակցության որոշումն է դեմ քվեարկել այս արկածախնդրությանը։ Հրապարակ Օրաթերթ։ Պարոն Զորաբյան, դուք որ ասացիք, քաղաքում բառատում չկա, քայքայում չկա, դուք ուսակցությունը ենթադրում եմ նկատի ունեք, որ քվորում ապահովում են, իստեր անցկացվում են, ճիշտ եմ հասկացել, միասա ճշտեք նոր, թե խմբակցության մասին էր խոսքը։ Առանձին անդամներ կարող են չմասնակցել նիստերին, ունենալ հակառակ դիրքորոշում։ Իրեք քայքայում կամ պարակտում, քայքայում նշանակում է, որ արդեն խմբակցությունը ի վիճակի չի գործելու, որոշումներ ընդունելու, քվորում չի կարողանում հավաքել, չգիտեմ, կանոնադրությունը չի գործում։ Ես ձեզ բացատրեցի, որ մեր խմբակցության կանոնադրությունը գործում է, քվորումները հավաքվում են, որոշումները ընդունվում են։ Լավ, հասկացա, հիմա հարցս, պարոն Զորաբյան, իսկ այդ անդամները, ովքեր որ դեմ են կոնկրետ հարցերի շուրջ, Լյուդմիլա Սարգսյանի հետ կապված մամուլը գրեց, որ որոշակի այդպես ճնշող դեմոկրատական ճակատավոր գործողություններ են եղել նրա հանդեպ, այսինքն ձեզ դուր չի եկել ամեն դեպքում, որևէ բան նախաձեռնել եք, նրանց հետ զրուցել եք, հարաբերությունների լարում խնդիրներ եղել են ձեր այդ կուսակցական անդամների հետ, եւ ներեցեք, նրանք հաճախորդ համարվում են հիմա, երբ որ այցելել են Սերժ Սարգսյանի մոտ։ Ճնշման որևէ օրինակ բերեք, հետո կշարունակենք խոսակցությունը։ Հղում եմ անում մամուլին, որ ուղղակի այդպես բարոյական առումով որևէ այդպես ասեմ, գոնե բարոյական, ֆիզիկական, ինչպիսի ուզեք, ճնշման որևէ օրինակ բերեք, դրանից հետո շարունակենք խոսել։ Մանդատը վայր դնելու առաջարկ նրան, որ հրաժարվի։ Ո՞վ արել նման առաջարկ։ Դա խմբակցության կողմից։ Դեռ առաջ դուք ունեք այդպեսի դեպքում։ Չէ, ձեզ հարցնում եղել է։ Բանականաբար ոչ։ Իսկ նրանք համարվում են հաճախորդ Սերժ Սարգսյանի մոտ, ինչպես մյուս։ Այ կներեք, այդ հարցում արդեն հարցրեք Հայաստանի հասարակությանը եւ հանրությանը։ Դա այդ հարցը ինձ մի ուղեք։ Դե դուք եթե չեմ սխալվում, այդ հարցը մի ուղեք։ Հաջորդ հարցը առավոտ Օրաթերթ։ Ամեն պարոն Զորաբյան, մյուս շաբաթ հանձնաժողովը հանդիպելու ազգային ժողովի խմբակցությունների հետ։ Ահա, ձերն եմ լսում, բայց չեմ տեսնում։ Ես էստեղ եմ։ Հա։
Վարդան Պողոսյանի հանձնաժողովը հանդիպել է ազգային ժողովի խմբակցությունների հետ։ Ես ուզում եմ իմանալ ՀԱԿ-ի հետ հանդիպում նախատեսված է, որովհետև հանրապետականն ասաց, որ այնուամենայնիվ ՀԱԿ-ը արել է 16 առաջարկություն և հաստատ քննարկելու բան կունենա հանձնաժողովի հետ, սա առաջին հարց։ Եվ երկրորդ հարցը, ի՞նչ մեխանիզմներ կան, այսպես ասած, սահմանադրական հանրաքվեի սպասվող, հավանաբար սպասվող կեղծիքների դեմ առնելու համար։ Գիտեք, ես շատ վտանգավոր երևույթ եմ համարում, որ հանրապետականը նման հայտարարություն է արել, թե իբր կոնգրեսի խմբակցությունը, քանի ասեցիք, 16 առաջարկ է արել, ասեմ ինչի է վտանգավոր, որովհետև երբ որ իշխող կուսակցությունը հալյուցինացիաներ ունի, դա վտանգավոր է երկրի անվտանգության համար, բնականաբար մեր խմբակցությունը ոչ մի առաջարկ չի արել, որպես խմբակցություն, ես չգիտեմ, կարող է առանձին որևէ մի պատգամավոր նման բան արել է, բայց ես խնդրում եմ չենթարկվել հանրապետականի դեմագոգիային, որը չի կարողանում տարբերել խմբակցությունը որպես ամբողջություն, նրա գործունեությունը և նրա որոշումները առանձին անդամների որոշումներից կամ քայլերից, եթե նրանք դա չեն կարողանում տարբերել, ասում եմ նորից, մենք ազգային անվտանգության խնդիր ունենք, որտեղ գործ ունենք իրականությունը ոչ ադեկվատ ըմբռնող մի իշխող կուսակցության հետ։ Եվ երկրորդ հարցը ընդրակերտիկների վերաբերյալ։ Չէ, հանդիպում լինելու են հանձնաժողովականների հետ էլ։ Հա, բացառվում է։ Դուք անուն տվեցիք, ես ասացի, որ այդ մարդը ես այլևս ճանաչելու եմ որպես Սերժ Սարգսյանի ներկայացիչ, և մեկ տարբերություն չենք տեսնում Սերժ Սարգսյանի կամ նրա ներկայացուցիչի հետ հանդիպելու մեջ, ոչ մի տարբերություն չկա։ Առավել ևս, և դա ես, երբ որ Վիգեն Սարգսյանը զանգարեց և հրավիրեց Սերժ Սարգսյանի հետ հանդիպման ժամանակ, այդ բանը պարզ ասել եմ, որ մենք ոչ մի իմաստ չենք տեսնում նման հանդիպման մեջ, որովհետև շատ լավ գիտենք, թե ինչ ծրագիր եք դուք իրականացնում, այդ ծրագիրը մենք անընդունելի ենք համարում, որովհետև իսկապես դա հակապետական ծրագիր է, բայց նաև վստահենք, որ դուք ամեն գնով դա անելու եք, և մեր հանդիպումը ոչ մի փոփոխության չի կարող բերել։ Իհարկե, եթե մենք այնքան միամիտ լինենք, որ մտածենք, որ այդ հանդիպումով կարող ենք փոխել իշխանության բռնազավթման այդ ծրագիրը, կարող է և գնայինք հանդիպենք, բայց մենք հեքիաթներին չենք հավատում, և նման հանդիպումները համարում ենք ավելորդ անիմաստ մի բան։ Խնդրեմ ամեկ պլուս։ Եվ մեկ էլ ընտրակերտիկների դեմ պայքարը, և հետը տրական պրոցեսներում մոտավորապես մի քիչ ռիսկային բան եմ ասելու, իշխանություն այնուամենայնիվ, քանի որ ձեր կարծիքով լուծում է իշխանության վերջնական բռնազավթման հարց, հավանաբար նաև կփորձի կրակել, դուք իրենց պայքարի ես ձևին որևէ հակամիջոց ունեք, թե ոչ։ Ինչ այլ, իմ հարցի մեկ եք սարքում մեր գլխի։ Իշխանությունը ամեն ինչ էլ կփորձի, իշխանությունը ցույց է տվել, որ բարոյական որևէ սահման չունի, օրենքները խախտելու, սահմանությունը խախտելու գործում որևէ սահման չունի, բայց մի պարզ փիլիսոփայական ճշմարտություն կա։ Գիտեք, Պինոչետը 4000 մարդ ոչնչացրել էր, 4000 մարդ, 30000 մարդ երկրից դուրս էր հանել, նրա բռնապետությունը եղել է ամենադաժան, ամենակեղեքիչ, ամենաարյունոտ բռնապետություններից մեկը, և շատ ուրիշ օրինակներ էլ կան, բայց երբ որ փորձեցին սահմանադրական հանրաքվեի դնել Պինոչետի իշխանության երկարացման հարցը, նրանց ոչինչ չօգնեց, ոչ իրենց դաժանությունը, ոչ կրակելու պատրաստակամությունը, ոչ էլ, չգիտեմ, այդքան վստահությունը սեփական ուժերի նկատմամբ, ոչ բան չօգնեց, և ես վստահ եմ, որ եթե, ինչպես բոլոր նախադրյալները կան,
այս ոչին միասնական ճակատը, կարողանա ժողովրդին ոտքի բարձրացնել։ Ես վստահ եմ, որ ռեժիմը, որը իդեպ չունի ոչ Ռուսաստանի, ոչ արևմուտքի աջակցություն այս հարցում, ուղղակի չի ունենա որևէ ռեսուրս ոչ մենք կրակելու, այլ նաև ուղղակի օրենք կեղծելու այդ ոչի հանրաքվեի արդյունքները։ Բայց այստեղ նորից եմ ասում, կա մի մեծ եթե, եթե հաջողվի ժողովրդին ոտքի կանգնեցնել, եւ այդ եթեի իրագործման վրա մենք բոլորս աշխատում ենք, մեզնից բոլորից ենք կախված, մեզանից, ժառանգությունից, ՀԺԿ-ից, չգիտեմ, հիմնադիր խորհրդարանից, չեն կասկածնի հասարակական կազմակերպությունից, մի շարք այն նախաձեռնություններից, որ միացել են ոչի ճակատին։ Հիմա մի ավելի հետաքրքիր բան է եղել, զարգացում է եղել, այդ եվրոպական արևելյան պարտներության հասարակական կազմակերպությունների ալյանսը, նոտապես 175 կազմակերպություն, ըստ էության արտահայտվել են կոնսենսուսով դեմ այս սահմանադրական նախագծին։ Սա նշանակում է, որ մեր շարժումը հասարակության հանրության կողմից այս սահմանադրական արգացախնդրության մերժումը ինքը գնալով թափ է ապակում։ Հիմա արդյոք այդ թափը բավարար կլինի խափանելու համար կեղծարար մեքենայի արդյունավետ գործը, ես դժվարանում եմ ասել, բայց դրա համար բոլոր նախադրյալները կան։ Այսօր մեզանից է, բոլորի, ձեզանից նաև, լրագողներից էլ, բոլորից կախված է մեր երկրի ապագան։ Եթե միավորվենք, եթե միասնականորեն ոչ ասենք բռնապետին և նրա ռեժիմին, ուրեմն մեր գործը կհաջողվի։